Այ ես գեղեցիկ ու համեղ տեսարանով ձեզ ասում եմ բարի բարի լույս, նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում և այո, այո, եթե ճիշտ կրահեցիք, ուրեմն խորոված ենք նախապատրաստվում, ունենք բանջարեղենների առատ տեսականի, քանի որ բանջարեղենի սեզոնը համարում ենք բացված, ու արդեն իսկ սկսվելա, համով ընտիր բանջարեղեն խորովելու սեզոնը, սկզբի համար տեսնում եք, որ կտրտում եմ նախշաձև կարտոֆիլը, այսպես, որից հետո իրան համեմելու եմ սովորականի նման կարտոֆիլը, նոր կարտոֆիլը, վերցրել եմ այնպիսի կարտոֆիլներ, որ ստացվի կրակի վրա հեշտ խորովելը, խորովածը պատրաստելու ենք փռում, իսկական համով հավեսով խորովածա լինելու, այ եսպես, ինչպես եմ պատրաստելում, ինչպես եմ համեմելում, սովորական, մի քիչ աղեմանելու, դե կարմիր պղպեղ եմ անելու, քանի որ կարտոֆիլն առանց կարմիր պղպեղի անհնարա, մի քիչ էլ բուսայուղ ենք անելու, դեռ կմտածեմ խոզի ճարպով ենք խորովելու, թե ոչ, ամեն դեպքում այսպես փախլավաձև իրան կտրտելու եմ, նախշելու եմ, անցնենք առաջ, այստեղ խորովելու եմ նաև սմբուկ, խորովելու եմ նաև սունգ, ծենց լավ հավեսով թափահարում ենք, կողք դնում, որ իրանք համենվի, սա կդնեմ մի կողմ, խորովելու եմ լոլիկ, սմբուկ, դե գիտեք, սմբուկը պոչերից մաքրել եմ, պղպեղնամ, սունգ եմ խորովելու, և էստեղ ունեմ մսային, այսպես ասած, տեսականի, ուրեմ վերցրել եմ և ճուտիկներ, ոնց տեսնում եք, և խոզի միս, ինչ ենք անում, կտրում եմ համապատասխան ձևով մարինացնեմ, կրակը վառենք, փռի մեջ ենք խորովելու, ստացվելու է անմահական խորոված, այսպես, հենց այսպես հավեսով սիրուն խորովել եմ, կցանկանայի վերցնեմ մատերը, քանի որ դե մատերի խորովածը լրիվ ուրիշա, բայց այս պահին ստացվեց այս տարբերակը, այս կտրտելու եմ և վայել եմ, հյուրեր ունեմ, ուզում եմ
պատվեմ տեղը տեղին և հատուր պատճատը այսպես հիմա սկսում ենք պատրաստությունը թասի մեջ լցնում եմ աղը որից հետո շարում եմ միսը այսպես որից հետո եվ թե ես կողմի վրա դնը ավելի ճիշտ լինի սոխել եմ ուզում պարտադիր կտրտեմ ավելացնում ենք սոխը կարմիր պղպեղը ցիտրոն նույն ինքը քոնդար մի քիչ սև պղպեղ եւ նույն ձևով շարում եմ երկրորդ շար միսը այսպես այլ այսպես նորից սող քիչ եմ անելու որովհետև տեսականին շատ ամ որ ամեն ինչից հաճելի ձևով օգտվենք Եսև ասպես, մի քիչ ցիտրոն, ու մի հատ, տեղը տեղին, խառնում ենք, դնում սառնարը, մինչև ինքը կհամենվի, դեռ կրակում ենք անելու հիմա ինչ ենք անում սկսում ենք մարինացնել ճտերը վերցրել եմ այս չափի ճուտիկներ ինչպես ենք մշակելու Ես ավելորդ ոչի հատվացն ենք հեռացնում, լավ լվացել են, այ եսպես, Հիմա մտածում եմ, քանի որ համապատասխան ցանցը չկա, որ իրանց կարողանամ ցանցի վրա խոլովեմ, մտածում եմ երևի թե կիսենք մեր ճուտիկներին, բայց խորհրդակցելուց հետո արդեն հստակ կհասկանամ ինչ ենք անում. Հարգելիներս, խորհրդակցելուց հետո հասկացա, որ կիսում ենք, Կաշին չեմ հեռացնում, հեռացնում եմ նաև ես ավելորդ փորի մասի ելունները, եթե կան,
կարուից լավ լվանամ եւ միանամ։ Հիմա տուկիկներն այսպես կիսելուց հետո հարկելիներս խնդրեմ լավ մանրակրկիտ ձևով նորից լվացել եմ, ինչ ենք անում, նորից համեմում ենք, տվեցի ապրես, լավ տեղը տեղին աղ ենք դցնում, կարմիր պղպեղ ենք դցնելու, եվ մի շատ աննշան է սև պղպեղ, թեթևակի կծկությունը ապահովելու համար, քանի որ իմ հյուրերը կծում սիրում են, ոնց հասկացել եմ, մի քանի կաթիլ էլ բուսայուղ ենք ավելացնում, նորից առատ կարմիր պղպեղ եւ իրանել ենք համեմում, անցնում բանջարեղենը շարելը, այսպես։ Ընդդեմ ոչ կար։ Մեր կերակը խորովածին, հիմա կամաց բանջարեղենը բերենք։ Ես բերեմ։ Խորովել։ Շաշլիկն եք տյոմա։ Ա, արդյոմ։ Այստեղ մնաց, ուրեմն դտմիկը հեսա կմարինացնեմ, բայց դեռ սմբուկ ունենք խորովելու, ճիշտ է, երկու շամփուրի սպես օգնեմ քեզ, չէ լավ է, սպասիպա, իսկ սունկը ոնց ենք խրովելի, չգիտեմ, էսա կմտացենք Ալեքս, արի ես տարտուր, ասի դուրը, ես չի տանում, հա, բրմի ուտա, ասի խնած, ես գրատը, ես էլ շարենք ու արդեն կաբաչոկը դամենք, կաբաչկի դա դավենք, հիմա խորով ենք նաև կարտը, չէ, այստեղ ունեմ երկու տեսակի շամպուր, ուզում եմ մոս ֆոլգա եստ, հա, ֆոլգովան ենք, չէ, դա, կարտոշկը լուշը ֆոլգե, ու եի կարդ, ուրեմն շավ ենք պխմսումելը, ավաս կրուշկի դետ, դոմ, ինչ լավա, որ ոգնեց է ադետին, ֆունկը ճիշտ կլնի, որ
խամցի։ Դրա լինի։ Բայց երևի էլի նեղ շամպուրով։ Այդո մի դեսեջ։ Нет, пока нет. Твердый шампунь. А, угу. А! Мама, Алик на кисть. Алик на кисть. Где смотришь? Спаси, Алекс. Асма. Эстах порцинг. Сумка. Амоза. Որ չպոկվի, հելը տեսնեմ, ստացվելու է, թե ոչ։ Հիկիչ համոզելու, պիտի այդ եսեք ճակումա։ Բխպավոլ է։ Դա, կանյաշտ։ Անի մոգր է շոս։ Նիետ։ Սրպել եմ, բալես։ Չակումա։ Այս էլ ճակեց։ Չէ, լավ, թող այս մի քանիսն էլ նի Ալեքսի պատվին։ Դա այս էլ դուր, ու արի կաբաչոկը կտրենք։ Այս էլ ես էլ։ Դակ ձյոզ ոչմի պատվին։ Բրավիլն է դակ։ Դա ատակ պատվին։ Сделаем вот так. Можно тебе? Да. Сделай. Дай парректура, Алексей. Тур я сказал так. Спасибо. Сумка по обоше хав. Так есть. Тур. Тур, тур, тур. А почему я так? Лайк. Ана, давай. Можно идти? Как хочешь. Спасибо. Мариновать будем? Да, конечно. Угу, Катри. Сначала попку надо отрывать. Угу. И под наклоном. Угу. Микки Чарлз. Шампунь. Эльбанка камеру. Հաստեք մի արդյոմ ճան որդ։ Սենց? Համար ասենց։ Որ շամպուրին էդ մի բալա։ Այս էց։ Այս էց։ Այս տեղել նույն ձևով լացնում է կաբաչոկները և կաբաչոկներ ենք, խորովելու ենք նայողություն։ Ալեքս, ու ագրովոք եք պրիկոլն այդ, չիչկա, այս կարմիս բերեց, այսի ուշ, աչ է, բավոտը տան կարմիս բերեց, չորմի բերեց, այսի, ահա, А нет, это ума все-таки не нужно. Так, мы спахтах. Мы покрыли пусть. Сюда не попало вообще. Это харник. Хочешь руками? Да, руками крайне. Да, это да, это да, это сум. Давай, Лёнка, сай, не покрыть маринацки. Ага, и Марин, анснумент, миса шарелун. Ինչքան մարինացվեց, մտացում եմ հերիքա, բավա, վերջում է։ Ես կեսքում։
ուղղակի խոշոր։ Դպրոցն էլ եմ արել, բայց պատրաստել եմ սիրով ու հաճույքով։ Ուղղակի չեն գործում։ Այս ես մեկը չի ստացվում։ Հարցնում մեկ ուրիշը։ Կարտոֆիլներն էլ այս տեսքով են ուղարկում խորովվելու։ Այստեղ մաքրում ենք բանջարեղենը, իրան պոլիեթիլենային տոպրակի մեջ եմ դրել, դե գիտեք, այսօր շատ-շատ ես ենք այդ ձևով պատրաստում։ Այստեղ էլ մինչև բանջարեղեններն ենք շարում, մաքրում, միս նախորովում։ Այս էլ չի փռում հրայել։ Ահա։ Մի հատ անգա։ Հիմա մնաց։ Ոչինչ։ Ճուտիկները գնանք շարենք։ Ահա, հիմա շարում ենք ճուտիկները, որ տանանք սա էլ խորովը։ Ես շարեմ ու գնանք վերջապես կրակի մոտ։ Սիրելիներս Ամեն սել ալեկ սոլա։ Ես եմ։ Առաս ոնձը։ Այստեղ արդեն պատրաստել ենք մեր խորովածը։ Չուտը պորտաստոճով։ Այս են սիրոն բնության գրկում, մեր բակում, հրի մեջ։ Այն էլ ճուտիկներ։ Աստիճանաբար խորովը։ Ահա ներեցեք ջան, այստեղ է կենա ամենա համով պահը։ Մատուցում ենք։ Հա, ոչինչ։ Հա, որ չեղա, նկարում ենք։ Հա, նկարում ենք։ Չուզեց որտեվ գյանիչ ես չկարում։ Սպասի բանաս։ Այստեղ մատուցենք։ Այստեղ մենք ինչքան լավը խորով էր, ինչքան համեղ ու ախորժելի ձևով ախորով էր։ Աննա ջան, բաժինով ես գնամ էլի։ Ահա, սա խորոված ճուտը, այստեղ բանջարեղենը,
Mi խոսքով մեզ բարի ախոր շաք